2015 թվականին պետական բյուջեից համայնքին հատկացվելի գումարները ստանալու համար համայնքները մինչև հունիսի 15-ը պետք է հայտեր ներկայացնեն։ Ալավերդու քաղաքապետարն Ավագանունը ներկայացրել բազմաբնակարան շենքերի տանիքների, թուրքմենակայ և ակներ թաղամասերի ճանապարհների նորոգման ծրագրերի նախահաշիվներ, ինչպես նաև ենգես թաղամասի սեփական տներ տանող ճանապարհի նորոգման ծրագիր։ Հայտում ընդգրկվել է նաև բազմահարկ շենքերի վերելակների նորոգման ծրագիր։ Ընդհանուր առմամբ բավականին մեծ գումար է։ Այսօր, եթե անկեղծ խոսենք, որևէ մեկը չի կարող երաշխավորել մեր հայտը որ չափով կբավարարվի, ինչքան հնարավորություն կլինի։ Միևնույն ժամանակ մենք ղեկավարում ենք հետևյալ տրամաբանությամբ, որ մի կողմից ծրագիրը շատ ուռճացված լինելն էլ ճիշտ չի, որպեսզի 10 տարվա անելիքը 1 տարվա հայտում չներկայացնենք, բայց մյուս կողմից էլ ամենահրատապ խնդիրները պետք է գոնե հնչեցվի համապատասխան իրավասում արմիններին պաշտոնական հայտի ձևով ներկայացի, որ հնարավորություն և հավանականություն լինելու դեպքում միգուցե նման ֆինանսական հնարավորություն ընձեռնուի համայնքին քննիներ լուծելու համար։ Ավագանու անդամ կամ Օբարոսյանի կարծիքով ակների ճանապարհի ասֆալտապատման համար նախատեսված 45 միլիոն դրամով հնարավոր է ոչ միայն փոսային, այլև ամբողջական նորոգում կատարել։ Ի պատասխան Ալավերդու քաղաքապետն էլ նշում է, որ բոլոր առաջարկված ծրագրերի նախահաշիվները մոտավոր են, քանի որ հաջորդ տարի նախատեսվող ծրագրերի նախագծա նախահաշվային աշխատանքների պատվիրման համար բավականին լուրջ գումարներ են անհրաժեշտ, որոնք այս պահին չկան։ Որոշակի ճշգրտությամբ տվյալներ որ մենք հայտը ներկայացնենք, հաստատվելու դեպքում նոր համապատասխան կազմակերպությունները ճշգրիտ նորմալներին համապատասխան նախահաշիվ կներկայացնեն։ Թուրքմենական թաղամասի ճանապարհի նորոգման համար ըստ նախնական հաշվարկների առաջարկվել է ներդնել շուրջ 100 միլիոն դրամ, ակների ճանապարհի նորոգման համար 45 միլիոն դրամ, ենգելսի ճանապարհի համար 13 միլիոն, բազմաբնակարան շենքերի տանիքների նորոգման ծրագրի համար շուրջ 147 միլիոն դրամ և վերելակների նորոգման ծրագրի համար շուրջ 12 միլիոն դրամ։ Ընդհանուր գումարով շուրջ 322 միլիոն դրամի աշխատանքների հայտ է ներկայացվել Ավագանուն։ Ավագանու անդամ Սիմոն Զախարովն առաջարկում է ճանապարհների վերանորոգման ծրագրում անպայման լուրջ ուշադրություն դարձնել ճանապարհների ջրահեռացման համակարգերի կառուցմանը, քանի որ հիմա այլ քաղաքում իրականացվող ասֆալտապատման աշխատանքները երկար կյանք չեն ունենում հենց ջրահեռացման համակարգերի թերությունների պատճառով։ Ավագանու անդամ Սամվել Ջանինյանին էլ հետաքրքրում էր, թե ինչ սկզբունքով են քաղաքի բազմաբնակարան շենքերն ընդգրկվում վերանորոգման ցանկում։ Քաղաքապետ Վարոսյանը նշեց, որ շենքերն ընդգրկվում են հիմնականում երկու սկզբունքներ հաշվի առնելով՝ դա շենքում փաստացի բնակվողների թիվն է և բնակիցների ֆինանսական մասնակցությունը ծրագրին։ Բոլոր տարիներին ինչ սուբենցիաները գոյություն ունեն, գործել է, որ շենքի բնակիչները մասնակցություն են դրսևորել իրանց փոքր ներդրումով։ Հստակ տոկոս էլ չենք հայտարել, 10%, որովհետև դեպքեր ալում է 10%-ը դառնում է 1 միլիոն կամ 1.5 միլիոն, այդ էլ չիրատեսական։ Ընդամենը սեփականատիրոջ զգացում արթնացնելու համար է այդ վճարն էլ, որը էական դեր չի խաղում շինարարության համար։ Ավագանու անդամ Արմեն Կարապետյանի կարծիքով քաղաքի բնակվոնն այսօր վատ վիճակում է և այն պահպանել է պետք, քանի որ նոր շենք ու շինություններ կառուցելու պետական ծրագրեր չեն իրականացվում։ Այս առաջարկի հետ համաձայն են Ավագանու շատ անդամներ։ Վարուժան Սիմոնյանի առաջարկով 2015 թվականը քաղաքում պետք է հայտարարվի բազմաբնակարան շենքերի տանիքների վերանորոգման տարի և հաջորդ տարվա պետական սուբվենցիան ամբողջությամբ ուղղվի բնակվոնդի պահպանմանը, իսկ ճանապարհաշինական կամ մյուս կարևոր ծրագրերի իրականացման մասին մտածել արդեն հաջորդ տարիներին։ 15 հայտարարել ենք շենքերի փակման տարի, ամբողջ շենքերի հարցերը ասֆալտապատումը չկան, մենք թող։ Մյուս տարիներ ասֆալտապատում կանենք, մյուս տարի չկան։ Ուժողորդ ավելի գոհ Ավագանու անդամ Արամ Խաչատրյանի առաջարկով էլ կառավարություն ներկայացվող հայտում վերելակների վերանորոգման ծրագիրը անհրաժեշտ է ներառել։ Այս առաջարկի հետ համաձայն են Ավագանու բոլոր անդամները։ Մարդիկ են առողջական խնդիրներ, եւ այժմ 21-րդ դարում ոգքով բարձրանում են 3-րդ դարում։ Քաղաքապետի առաջարկով յուրաքանչյուր Ավագանու անդամ տեղում գրառեց այն շենքերի ցանկը, որոնց խնդրին Ավագանու անդամները տեղյակ են։ Ընդհանուր առմամբ ստացվեց 18 շենք եւ 15 շենք էլ ներկայացված էր նիստի օրակարգում։ Քաղաքապետը նշեց, որ այս շենքերում կկատարվեն ուսումնասիրություններ ու անհրաժեշտության դեպքում կընդգրկվեն 2015 թվականի վերանորոգվելիք շենքերի ցանկում։ Այսպիսով համայնքի Ավագանին որոշեց, որ 2015 թվականի համար պետական բյուջեից Ալավերդուն հատկացվող նպատակային սուբվենցիաների 12 միլիոն դրամը հատկացվելու է վերելակների նորոգման նպատակով, իսկ մնացած ամբողջ գումարը անկախ այն բանից, թե որքան կկազմի այն, ծախսվելու է տանիքների վերանորոգման համար։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Լուրեր։